Եվրոպան լուրջ փորձությունների շեմին է, մի շարք առանցքային հարցերում պարակտում է առաջացել եվրոպական պետությունների մեջ։ Փախստականների խնդիրն անլուծելի է դարձել։ Իդեպ ամերիկացի գիտնականները հանգել են եզրակացության, որ փախստականները բեռ չեն դառնում իրենց ապաստան տված պետության վրա։ Այդ դիրքորոշումը եվրոպացիները դեռ չեն կիսում, և փախստականների ընդունման ու տեղավորման խնդիրը լուրջ տարաձայնություններ է առաջացրել եվրամիության ներսում։ Սրան ավելացել է Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների կիրառման հարցը, ԵՄ երկրների ներկայացուցիչները դարձյալ տարաձայնություններով ու դժվարությամբ պայմանավորվել են 6 ամսում երկարացնել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ Այդ ընթացքում իհարկե դրանք կարող են մեղմացվել։ Որոշումը դեռ պետք է հաստատի Եվրամիության խորհուրդը։ Ավելի վաղ հայտնել էին, որ Հունգարիան, Կիպրոսը, Հունաստանը, Իտալիան ու Սլովակիան պատրաստ էին հանդես գալ պատժամիջոցների վերացման կամ մեղմացման օգտին։ Սակայն այսօր եվրոպացիներին լրջորեն անհանգստացնում է մեկ այլ խնդիր՝ Եվրամիությունից Մեծ Բրիտանիայի դուրս գալու հավանականությունը։ Պաշտոնական այցով Լիսաբոնում գտնվող Եվրամիության եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը, ևս խոսելով Մեծ Բրիտանիայում կայանալի քանակվեի մասին, նշել է, որ և եվրոպական երկրները, և Եվրամիության կառույցները պատրաստ են դրան հաջորդող գործընթացներին։ Բրյուսելը չի նվազեցնում այն տնտեսական կորուստները, որոնք կարող են արձանագրվել Միացյալ Թագավորության Եվրամիությունը լքելու դեպքում։ Մենք լավատեղյակ ենք այդ ռիսկերից։ Այս հայտարարությունները, սակայն, չեն գոհացնում Ռուսաստանի հետ ժամանակից Բալթյան հանրապետություններին։ Ըստ արևմտյան լրատվամիջոցների, նրանք Ռուսաստանից վտանգավոր հեռավորության վրա են և վախենում են ռուսական սպառնալիքի ուժգնացումից։ Մեծ Բալթյան երկրներում անհանգստացած են, որ Մեծ Բրիտանիայի միությունից դուրս գալը շղթայական ռեակցիա կառաջացնի ամբողջ Եվրոպայով, քանի որ շատ երկրներ են դժգոհ Եվրամիության քաղաքականությունից։ Ամերիկացի միլիարդատեր Ջորջ Սորոսն էլ կանխատեսել է, որ Եվրամիությունից դուրս գալով Մեծ Բրիտանիան ողբալի վիճակում կհայտնվի, իսկ Եվրոպայի տուրացումը կնպաստի Ռուսաստանի համաշխարհային տերության վերածվելու։ Մարիամ Խիտարյան, Առաջին ալիք։